Հայաստանի փաստ հիմալայան լեռների մասին։ Ինչպես են ձևավորվել հիմալայան լեռները, ինչ ազդեցություն ունեն դրանք մոլորակի կլիմայի վրա և ինչպես է կլիմայի փոփոխությունը ազդում լեռնազանգվածի վրա։ Հիմալայները աշխարի ամենաբարձրադիր լեռնաշղթան է, որն անցնում է Հնդկաստանի, Նեպալի, Բութանի, Չինաստանի և Պակիստանի տարածքով։ Այստեղ են գտնվում մոլորակի ամենաբարձր գագաթները, այդ թվում Էվերեստը և K2-ը, որոնք գրավում են մեծ թվով լեռնագնացների և զբոսաշրջիկների ամբողջ աշխարից։ Լեռնազանգվածը հյուսիսարևմուտքում սահմանակից է Կարակորումի և Հինդու Քուշի լեռնաշղթաներին, հյուսիսում Տիբետյան Սարահարթին, իսկ հարավարևելքում Հնդկա-Գանգեսյան հարթավայրին։ Աշխարի ամենախոշոր գետերից Ինդոսը, Գանգեսը և Ցանգպո Բրահմապուտրան սկիզբ են առնում հենց հիմալայներից։ Դրանց ավազանում բնակվում է մոտ 1.3 միլիարդ մարդ, իսկ հենց հիմալայներում տարբեր հաշվարկներով բնակչության թիվը 50 միլիոն է։ Լեռնաշղթայի անվանումը ծագում է սանսկրիտից, թարգմանաբար նշանակում է «ձնե բնակավայր»։ Հիմալայները ունեն ռազմավարական կարևորություն, մի շարք վիճելի շրջանների և բարձունքների համար տարածաշրջանի երկրները անգամ ռազմական բախումներ են ունեցել։ Այսօր հիմալայան լեռներում տարածքային վեճերը շարունակվում են Չինաստանի և Հնդկաստանի, Հնդկաստանի և Պակիստանի, Նեպալի և Հնդկաստանի միջև։ Հիմալայները բաղկացած են հարավից հյուսիս ձգվող 4 զուգահեռ լեռնաշղթայից, որոնք անցնում են տարբեր կլիմայական գոտիներով։ Լեռնազանգվածը համեմատաբար երիտասարդ է, առաջացել է 50 միլիոն տարի առաջ, հնդկական և եվրասիական տեկտոնական սալերի բախման հետևանքով։ Հատկանշական է, որ սալերի շարժը շարունակվում է նաև այսօր։ Ըստ տարբեր հաշվարկների, հնդկական սալի տեղաշարժը կազմում է տարեկան 67 մմ, իսկ հիմալայները բարձրանում են տարեկան մոտ 5 մմ-ով։ Տեկտոնական այս շարժի հետևանքով տարածաշրջանը սեյսմիկ առումով ակտիվ է և պարբերաբար գրանցվում են երկրաշարժեր։ Հարևան տարածաշրջանների կլիման մեծապես կախված է հիմալայներից, այն ազդում է եղանակի, տեղումների և ջերմաստիճանի վրա։ Հիմալայները պատնեշ են Հնդկական օվկիանոսից եկող խոնավ մուսոնային քամիների համար, դրանք հանդիպում են բարձր լեռներին, բարձրանում են խտանում ու սառչում, ինչը հանգեցնում է առատ տեղումների լեռնազանգվածի հարավային լանջերին, մասնավորապես Հնդկաստանում, Նեպալում և Բութանում։ Այդ նույն պատճառով հյուսիսային կողմում, Տիբետում և Չինաստանի որոշ շրջաններում տեղումները զգալիորեն քիչ են, իսկ կլիման չոր կամ կիսաչոր։ Ենթադրվում է, որ լեռնազանգվածը մեծ դերակատարում է ունեցել հարևանության բանապատների ձևավորման գործում, օրինակ Տակլամականի և Գոբիի։ Հիմալայները արգելափակում են նաև կենտրոնական Ասիայից եկող մայրցամաքային սառը օդային զանգվածների ներթափանցումը հնդկական թերակղզի, դրա հետևանքով հյուսիսային Հնդկաստանում ձմռանը համեմատաբար տաք է։ Հիմալայները ունեն սառույցի և ձյան աշխարում երրորդ ամենամեծ պաշարները Անտարկտիդայից և Արկտիկայից հետո։ Ոմանք այս տարածաշրջանը անվանում են անգամ երրորդ բևեռ։ Այն ունի մոտ 15,000 սառցադաշտ, որոնց ընդհանուր ծավալը գնահատվում է 3,000-ից 4,500 խորանարդ կիլոմետր։ Լեռների մշտական ձյան գիծը ամենաբարձրերից է աշխարհում՝ մոտ 5500 մետր։ Լեռնաշղթայի շատ գագաթներ ամբողջ տարվա ընթացքում ձյունապատ են։ Կլիմայի փոփոխության տեսանկյունից հիմալայները աշխարհի ամենախոցելի տարածաշրջաններից է։ 1970-ականներից նկատվում է սառցադաշտերի մակերեսի նվազում։ Վերջին 40-ից 50 տարվա ընթացքում այստեղ սառցադաշտային ծածկույթը նվազել է մոտ 13%-ով։ Գրանցվել է նաև տեղումների աճ։ Ըստ գնահատականների, մուսոնային տեղումները մոտ ապագայում կավելանան 4-ից 12%-ով, իսկ երկարաժամկետ հեռանկարում 25%-ով։ Ջերմաստիճանի 1 աստիճան ցելսիուս բարձրացումը մինչև 2050 թվականը կարող է հանգեցնել սառցադաշտերի մակերեսի 20-ից 30% նվազման։ Կլիմայի փոփոխության ներկայիս տեմպերի պահպանման դեպքում տարածաշրջանը մինչև 2100 թվականը կարող է կորցնել իր սառցադաշտերի 60%-ը։ Սառցադաշտերը և դրանց սեզոնային հալոցքը ազդում են նաև տարածաշրջանի հիդրոլոգիական ցիկլի վրա։ Վերջին տասնամյակներում սառցադաշտային լճերի թիվը և մակերեսը մեծանում են։ Կանխատեսվում է, որ սառցադաշտերի հալոցքը կարագացնի տարածաշրջանային գետերի հոսքը, մեծացնելով նաև հեղեղումների ռիսկերը։ Հալոցքային ջրերի քանակը գագաթնակետին կհասնի մոտ 2060 թվականին, այնուհետև կսկսի անդառնալիորեն նվազել։ Կլիմայի փոփոխության հետևանքով հիմալայների եզակի, բուսական և կենդանական աշխարհը արդեն իսկ ենթարկվում է փոփոխությունների։ Բնության պահպանության միջազգային միության կանխատեսումներով տարածաշրջանի էնդեմիկ տեսակների շուրջ 25%-ը կարող է անհետանալ մինչ
մինչև 21-րդ դարի վերջ։ Այս ամենը ազդում է նաև Հիմալայներում եւ հարակից տարածաշրջաններում ապրող համայնքների վրա։ Անկանոն դարձած տեղումները, ջրհեղեղները, ջերմաստիճանի բարձրացումը եւ սողանքները բարդացնում են կենսական պայմանները։ Առավել խոցելի վիճակում գտնվում է շուրջ 2 միլիոն մարդ։ Իրավիճակը հատկապես բարդ է Նեպալում, որը ըստ կլիմայի գլոբալ ռիսկի ինդեքսի վերջին 20 տարում կլիմայի փոփոխության հետևանքով ամենաշատ տուժած երկրների ցանկում 10-րդն է։ Հանքարդյունաբերությունը, գյուղատնտեսական տարածքների ընդլայնումը, ապօրինի ծառահատումները, ենթակառուցվածքների զարգացումը, օդի շարունակական աղտոտումը արագացնում են սառցադաշտերի հալոցքը և մեծացնում բնական աղետների ռիսկերը։ Հիմալայան լեռները զգալի ազդեցություն ունեն Հարավային Ասիայի և Տիբեթի մշակույթների վրա։ Դրանք կարևոր նշանակություն ունեն նաև բուդդայականության, ջայնիզմի, սիկհիզմի, իսլամի և հինդուիզմի մեջ։ Լեռնազանգվածի մի շարք գագաթներ համարվում են սրբազան և այդտեղ բարձրանալը արգելված է։ Հիմալայան լեռները դարձել են կարևոր զբոսաշրջային ուղություն։ Տարածաշրջան ամեն տարի այցելում է 80-ից 100 միլիոն զբոսաշրջիկ, ինչը բավական լուրջ տնտեսական գործոն է։ Հիմալայների անզուգական գեղեցկությունն ու էկոլոգիական նշանակությունը ընդգծում են դրանց պահպանման համաշխարհային ջանքերի անհրաժեշտությունը։